Պարոն Գեւորգյան, մենք տեսանք, որ ոստիկանությունը շարունակում է բիրտուշ կիրառել, հա, խաղաղ երթերի նկատմամբ, ինչպես կգնահատեք իրավիճակը եւ արդյոք հաջողվելու է այս կերպ, այսպես ասած, ճնշել այն պայքարը, որը սկսվել է։ Գիտեք, ես համոզված եմ, որ ժողովրդից ասում, հա, ամեն կերպ սրանք փորձել են ճնշել, այսինքն ես ազգակործան, պետականակործան իշխանությունը, բայց միևնույն է, դա չի հաջողվելու, որովհետև խնդիրը անձերի արդեն պայքարը չի, խնդիրը հայրենիքն է, իսկ հայրենիքը վեր ամեն ինչից, և ես վստահ եմ, որ այս մեր պայքարը հաջողվելու է, որովհետև օր-օրին, ժամ առ ժամ հասարակությունը ավելի ու ավելի իրազեկտելով և հասկանալով իրականում ծանր վիճակը, որովհետև սենց ասենք, հա, այն ինչ որ մենք հիմա փորձում ենք անել, ինչքան առաջի հայացքից թվում է դանդաղ կարելի է, բայց իրականում սա դանդաղ չի, սա ծնունդիկ էֆեկտն է, որը պետք է լինի համահայկական, համաժողովրդական, համազգային շարժում, որը հենց դրա հիմքերն է, որ հիմա գնում է և կարելի ասել, մենք արդեն շատ մոտ ենք համաժողովրդական, համազգային շարժման։ Իսկ այս նույն ժամանակ ոչ թե այսօրվա ազգադավները կարողանում են ազդել հակառակ, այսինքն խեղտելը շարժումը, իրենք իրենց ազգադավ քայլերով ամեն օր այդ մեխանիզմը, որ իրենք դրել են արդեն պետությունը գործունելու, ամեն քայլով իրենք հիմնավորում են դա, և ամեն քայլով հիմնավորում են, որ իրենք պետությունը, իրենք այնքան արագ են այդ քանդելու պրոցեսը անում, ասենք կարծես ասել, հա, որ ամենա վերջին մարդն էլ, ով որ իրենց կուրորեն հավատում էր, հասկանում է, որ չէ, դրանք տանում են պետությունը կործանման, այսինքն հարկավոր է միանալ այդ շարժման։ Բայց դրան զուգահեռ տեսնում ենք, որ բազմաթիվ բերման ենթարկվածներ կան, նույնիսկ մեքենաներն են տանում տուգանային հրապարակ։ Գիտեք, ես ընդհանրապես նույն ոստիկանությանը և սպաներին, և ընդհանրապես ծառայ պետության անվտանգությունը ապահովող մարդկանց, սկսած իրավապահ մարմիններից վերջացնելով մեր առաջի գծի կանգնած զինվորներին, ես որդորում եմ, որ իրականում հասկանան, որ առաջի գծի զինվորը պետք է հասկանա, որ իր թիկունքում հայինը կանգնած և ոչ մի սանտիմետրը պետք է չզիջի թշնամուն, իսկ ներքին ներսի իրավապահ մարմինները պետք է հասկանան, որ մեր թշնամիները արտաքին են և այսօր իշխանությունը զավթել են։ Այսօրվա իշխանություն զավթածները իրենց ազգանունները, եթե յանով ավորդում, դա չի նշանակում, որ հայ են։ Այսօրվա իշխանություն զավթածները կոնկրետ արտաքին մեր թշնամիների, մեր հարևան թշնամիների դրածումներն է, դա պարզապես խոսքեր չեն, դա իրականում ես 4 տարվա ընթացքում այս պարակտումն ու չարությունը, որ իրենք մցրել են հայի տունը, և մարդիկ սկսել են բաժանարար գծերով հեռանալ իրարից, ու այս աստիճան չարությունը, երբ որ կա, սա ևս մեկ ապացույց է մարդկանց, որ հասկանում, որ եթե թուրքը գովում է այս իշխանությունը, թուրքը ասում է այս իշխանությունը իրենց ձեռք է տալիս, եթե մի իշխանություն թուրքին ձեռք է տալիս, այդ իշխանությունը չի կարող ձերտը հային, դա շատ պարզ ֆորմուլա է, որը պետք է հասկանա։ Եվ ես կարծում եմ, մեր իրավապահ մարմինները հասկանում են դա, բայց այդ համարձակությունը, որ վարկյանին կունենան, որ հասկանան, որ հացով, մի կտոր հացով ամանորը հացով չէ, հանապազորը հացով չէ, որ իրենք պետք է պահեն տանիքը, հա, որտեղ տանիքը պահում են և իրենց թասիբով և պարկով, տանիքը պահում են արժանը պարկացում, և որ պահին և վերջնական կհասկանան, իրենք պետք է կանգնի ժողովրդի կողքին։ Ես գիտեք, շատ հաճախ ասում եմ այն 5000 տղաները, որ երկինք վարձացել, հա, իրենք նույնպես ունեին ցանկություններ և երազանքներ ընտանիք պահել, ընտանիք ստեղծել, ընտանիք պահել, հարկավոր է այդ արժանապատվությունը մեր այսօր իրավապահ մարմինների սպաներին, ընդհանրապես հայ մարդը այնքան բարձր լինի, որ հասկանա, որ այս ամենը ասենց չի կարողանա։
Զուգահեռ իրականության մեջ երեք տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյան Վլադիմիր Պուտին առանձնազրույցը, ըստ ձեզ սա կարող է երկարաձգել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, քանի որ ինչպես ասած կառուցողական հանդիպում էր, հա, ըստ էության։ Գիտեք, ես խորապես համոզված եմ, որ եթե մենք չուզենք մեզ համար գտնենք սովածող տեղեր, հետնահանջի ճանապարհներ, որը հիմնավորենք, որ արտաքին քաղաքականությանը թե մեծ գերպետությունները ցանկանում են սրան կամ նրան, գիտեք, Հայաստանը իմ տունն է, Հայաստանը իմ տան մեջ ոչ մեկին չի կարող ասի, ում եմ ես ընդունում, ում չեմ ընդունում, ով եմ ուզում, որ կառավարի, ով չեմ ուզում, որ կառավարի, սա իմ տունն է։ Եվ ոչ մի արտաքին քաղաքական ուժ, ոչ մի արտաքին գերպետություն կամ գերտիրություն չի կարող որոշի իմ տան մեջ ով պետք է ապրի կամ ով պետք է չապրի, որոշում է իննա, որից հետո մեր փոխհարաբերություններն է այդ արտաքին քաղաքական ուժերի և արտաքին հարաբերությունների, այդ մեր հարաբերություններն է, մենք կդասավորենք։ Դա հարկավոր չի դրա համար ասել, որ եթե Պուտինը ընդունում է կամ չգիտեմ, դե Բայդենը ընդունում է կամ Մակրոնը ընդունում է կամ չգիտեմ ով ընդունում է, ուրեմն այդ պետության այսօր առաջի թիվ ցավոք սրտի մեր դեմքն է, որը ներկայացնում է մեզ ցավոք սրտի և ներկայացնում է, այսինքն ինքը ավելի շուտ մեզ չի ներկայացնում, ինքը ներկայացնում է թուրքերին, Ադրբեջանի շահերը, բայց հիանող է դերում։ Հապկի գագաթնաշողովի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հերթական կշտաբանքը հղեց, հա, Հապկին, որ չարձագանքեցիք ժամանակին, չարեցիք այն, ինչ մենք արեցինք, այսպես ասած, Ղազախստանի համար, զենք եք վաճառում Ադրբեջանի, ու դա գտավ զրո արձագանք, պարոն Գեւորգյան։ Ընդհանրապես իրենք ոնց արեցին եւ ինչ գործընթացներով, ինչ քայլերով էին իրենք դիմում եւ այսինքն ամեն ինչը իր օրենքնոտ ձևն է, երբ որ դու այդ ձևերը չես անում, բայց փորձում ես բարդել ուրիշների վրա, Հապկը պատասխանել է համապատասխան անենց, ոնց որ արժեին այսօրվա մեր իշխանազավթները, ովքեր մեր իշխանությունը զավթեցին, ինքը համապատասխան է իրենց պատասխանել գործում իրենց քայլերով և մնացած բոլոր պրոտոկոլներով, հարկավոր չի գցել բոլորի վրա։ Գիտեք, հերիքա, որ մենք բոլորին մեղադրենք, բոլորին մեր սխալների, մեր բացթողումների, մեր թերությունների մեջ։ Մենք ինքներս պետք է մեր խնդիրները լուծենք, իսկ մեր խնդիրները լուծելու համար մենք բոլորը պետք է դառնանք մի բրոնց։ Հակառակ պարագայում, ոնց որ 107 տարի առաջ էր ունեցել հիմա, նույն ցեղասպանությունը քայլարկայի տեղի է ունենում, ուտեղի է ունենում արդեն ներսի մեր երկիրը զարգաց իշխանության։ Պարոն Գեւորգյան, ինչ հանգուցալուծում եք տեսնում ստեղծված իրավիճակի, որովհետև տեսնում ենք, որ հետևողական իշխանությունը շարունակում է, օրինակ, այդ Ադրբեջանի 6 կետերի շուրջ ինչ-որ գործընթացներ իրականացնել, բրյուսելյան հանդիպումներ են սպասվում, այս ամենը հաջողվել է կասեցնել, թե մենք պարզապես հետևանքներն ենք հետո փորձելու ինչ-որ կերպ։ Նայ, ես անուններ չեմ ուզում ընչեցնել, որովհետև այդ անունները ընդհանրապես արժանել չեն, որ մենք իրենց ընչեցնենք։ Ադրբեջանի կողմից եղավ 6 կետեր, որով իրենք ամեն կետը չեմ ուզում ժամանակի առումով չեմ ուզում անդրադառնալ դրան, որ ամեն կետը կոնկրետ ասում է տվեք, տվեք, տվեք ու վերընկեք տերերը ցսփուս։ Մեր կողմից հնչեցված այդ 6 կետերը ամեն կետերին պատասխանում են, այո, համաձայն ենք, համաձայն ենք, համաձայն ենք, վերջում էլ ասում են, էլ ոնց ասենք, որ համաձայն են, դա էլ 6-րդ կետը։ Այսինքն սենց ասեմ, որ խոսում ենք, ասում ենք, որ ձեր ձեռքի տված իրենք համագործակցում են, ձեր ձեռքի համագործակցում են, մենք Հայաստանում չունենք իշխանություն։ Ամենայն դեպս 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո մենք պետականությունը մեր մեծ հարցականի տակ արդեն վերջնական ձևը։ Մենք կամ դուրս ենք գալի պայքարի, կամ չէ։ Այդ կամ չեն պետք է բացառել բոլոր առումներով, որովհետև անկախ նրանից, ովքեր են ընկալում, ովքեր չեն ընկալում, ընկալող մասամբ պետք է հասկանա, որ թաքնվելով պայքարով ընկերների թիկունքում չեն կարող խնդիրը լուծել։ Դե պետք է հասկանա, որ անապազորի հացով չի միայն, որ կարող են ապրել։ Հավատում եք, որ խաղաղ ճանապարհով հեռանալու է Նիկոլ Փաշինյանը։
Նիկոլ Փաշինյանը ինչ ճանապարհներ ինքը որ գծագրել, Իրանը խաղաղ երբեք չի եղել։ Ինքը ներս, ինքը չունի խաղաղություն, ինքը ընդհանրապես խաղաղությունը Աստուծոյն է, խաղաղությունը սերը Աստուծո, իսկ Նիկոլը Աստուծո չէ։ Ակալեմ, ծեսնեմ։